Վերջին դասից առաջ աղոթք ու բարեմաղթանքներ։ Առինջի Գոլյա Ծառուկյանի անվան միջնակարգ դպրոցի շրջանավարտներին շնորհավորում ու խորհուրդներով մեծ կյանք է ճանապարհում Գագիկ Ծառուկյանը։ Պատանեկությունից երիտասարդություն, առաջին քայլը վաղ առավոտյան Աստծո տանն է։ Կոտայքի թեմի Առինջ գյուղի Սուրբ Աստվածածին եկեղեցում հնչում է տերունական աղոթքը, օրհնվում է շրջանավարտների մուտքը, նոր կյանք։ Երիտասարդները միշտ են Գագիկ Ծառուկյանի ուշադրության կենտրոնում։ Ավելի քան 20 տարի տարբեր աջակցություններով շրջանավարտների օրը դարձնում է անմոռաց։ Ուշադրության այս դրսևորումը ևս մեկ վկայություն է, որ իրենք են մեր երկրի շարժիչ ուժն ու ապագան կերտողները։ Այսօր իրենց նպատակն է եղել հենց վերջի զանգի օրը առաջինը եկեղեցուց սկսեն, դա Աստված աղետ հույսով, հավատով, որ իրենք գալիս են, դա իրականություն դառնա, և դա միշտ էլ պատմության մեջ, հիշողության մեջ, դա միշտ իշխելու է, իրենք իրենց վերջի զանգը սկսել են եկեղեցուց, մեր երիտասարդները մեր ապագան են, արժանի փոխարինողներ են, պետք է իրենց համար լինի կանաչ ճանապարհ, Աստված պահպան լինի, որ նրանք կարողանան պիտանի մարդ դառնալ մեր երկրի, մեր պետության համար, հզորացնեն, զարգացնեն, ծաղկացնեն մեր երկիրը։ Շրջանավարտների կյանքի ամենապայծառ ու գունավոր օրերից մեկը նշանավորվում է նաև նվերներով։ Մշտապես մեր կողքին է, մեր դպրոցի կողքին է, շրջանավարտների կողքին է, առ այսօր արարում է, առ այսօր կառուցում է և օրինակ է հանդիսանում նաև մեր երիտասարդների համար, որ իրենք էլ կյանքում այնպես ապրեն, որ թողնեն իրենց ձեռագիրը, այնպես ապրեն, որ սերունդները իրենց հիշեն։ Արդեն դպրոցում շրջանավարտների պատվավոր հյուրը Ռոզա Ծառուկյանն է։ Ծնողական օրհնանք ու բարեմաղթանքներ։ Դպրոցին հրաժեշտ տվող շրջանավարտներին Ծառուկյան ընտանիքի անունից Ռոզա Ծառուկյանը ևս կանաչ ճանապարհ է մաղթում ու հորդորում դպրոցում ստացած գիտելիքները ծառայեցնել հայրենիքի զարգացմանը առաջընթացին։ Ես ձեզ ցանկանում եմ երջանկություն, երկրի խաղաղություն, ձեզ ամուր կամք, մեր մայրերին էլ համբերություն, տոկունություն, ցանկացած իրավիճակից շտկվելու հնարավորություն կա, փառք ու պատիվ ձեզ։ Ես Աստծուս էլ շնորհակալ եմ, որ այսօր դարձյալ կարողացա արժանանալ այս գեղեցիկ օրվան մասնակիցը լինելու։ Դա Աստված բոլորիդ երկարակեցություն, բարություն, խաղաղ, ապահով կյանք և ամուր պետականություն։ Շնորհավորում եմ բոլորին։ 12-ի A և 12-ի B դասարանների շրջանավարտները սիրելի դպրոցին և ուսուցիչներին հրաժեշտ են տալիս բեմից, խոստանում գիտելիքների մեծ պաշարով շարունակել կերտել երկրի ապագան։ Գեղեցիկ ավանդույթը չխախտելով Ռոզա Ծառուկյանը այս անգամ էլ շրջանավարտների համար խորհրդանշական նվերներ էր պատրաստել։ Ես Երուսաղեմից դուրս եմ վերադարձել և ձեզ բերել եմ խաչեր։ Թող պահապան լինի ձեզ, միշտ մի մոռացեք, որ Ռոզա տատիկը տալիս է ձեզ որպես մեծ մայր ու օրհնում եմ ինչպես կօրհնեին թոռնիկներին։ Եղեք առողջ, երկարակյաց, բանիմաց, խելացի և բազմանդամ ընտանիք ձևավորեք։ Եվ փոքրիկ մեղրեր եմ դրել մեջը, որ ձեր կյանքը քաղցրացնի։ Կյանքի կարևոր այս փուլում նման ուշադրությունը շատ կարևոր է, ասում են շրջանավարտները։ Ես այսօր շատ ուրախ եմ, որ մեր վերջին զանգին էլ Ռոզա Ծառուկյանը ներկա գտնվեց և իր բարի խորհուրդներով մեզ ճանապարհեց դեպի նոր աշխարհ, մեծերի աշխարհ։ Ամեն տարի ավանդույթ դարձած այս հուշանվերները լավ վերաբերմունքը միշտ պահելու համար շատ զգացված ենք նրանց կողմից նման ուշադրության արժանանալու համար և մեծ սիրով միշտ կպահենք ու ամեն անգամ տեսնելուց կհիշենք մեր այս օրը։ Խաչը կգրենք մենք միշտ և Աստված մեզ պահապան կլինի։ Դեռահասների համար ցանկացած ուշադրությունը շատ կարևոր է, մանավանդ երբ դա լինում է մեծ բարեգործի կողմից։ Մայրաբար են, աղոթք են, օրհնանքը, որ բերում է, երևի թե դպրոցը ամեն տարի սպասում է սիրով իրեն։ Սպասում է, որովհետև այն զինվորը, որ պիտի այդ խաչը գրկած գնա և խրամատում կռվի, հաստատ իրեն օգնության է հասնելու։ Մենք գիտենք ցավոք, այդ դաժանության ու պատերազմի բովով անցած շատ տղաների փրկել են խաչերը։
Վերջին ղողանջները ազդարարում են նոր ու մեծ կյանքի սկիզբը։ Հուզմունք եւ ուրախություն երիտասարդները զգացողությունները չեն թաքցնում։ Կյանքի այս պատասխանատու շրջանում առավել վստահ են խոսում նպատակների ու ապագայի մասին։ Նոր փուլ են մտնում գիտելիքների պաշարով, լավ ընկերներով, սիրելի ուսուցիչների ու միշտ իրենց կողքին կանգնած մարդկանց պատգամներով։ Իզաբելլա Հովանիսյան, Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։